Խնդրեմ, Երկիր Մեդիա, այնուհետև հանրային հեռուստաընկերություն եւ Պոլիտիկ եմ այս կողմից։ Բոլորիդ հնարավորություն կտամ, գործընկերն ջան, բոլորի ձեռքերը տեսել եմ։ Շնորհակալություն, Երկիր Մեդիա, Անահիտ Հովանեսյան։ Պան Քոչյան, մի փոքր ճշտում ու անցնեմ բուն հարցին նախագահների հանդիպման հետ կապված, ելնելով այն հայտարարությունից, որ պայմանավորվել եք հետագայում նույնպես հանդիպել այնուամենայնիվ, կարող ենք ենթադրել, որ կան որոշակի հարցեր, որոնց շուրջ դուք ունեք ընդհանուր հայտարար։ Նույնիսկ եթե բովանդակությունը չգաղտնազերծեք, մենք նման ենթադրություն կարող ենք անել, թե ոչ։ Եվ երկրորդ հարցը, սա ըստեյության հնչեց, բայց եթե չեմ սխալվում, դուք հարցի առաջին մասին ավելի խորը պատասխանեցիք, ասացիք, որ դեռևս ընդդիմությանը չի հաջողվում այն հանրային ճնշումը ապահովել, որով հնարավոր կլինի հասնել իշխանապողության։ Ինչու չի հաջողվում եւ այստեղ դուք ընդդիմության թերացում մը տեսնում եք, թե ոչ։ Շնորհակալ եմ։ Կա արդյոք ընդհանուր կետեր։ Լիարժեք համաձայնության մենք եկել ենք իրավիճակի գնահատման հարցում։ Իրավիճակի գնահատման հարցում այո կա։ Իրավիճակից ելքեր ընտրելու հարցում ոչ։ Հիմա բավարար է սա, թե ոչ, ես չգիտեմ։ Ենթադրում եմ, որ կլինի երկրորդ հանդիպումը, որտեղ վեապարին հետ կապվեց, ես ասացի, որ ես պատրաստ եմ այդ հանդիպմանը, թե երբ կլինի, դժվարանում եմ ասել, տվյալ դեպքում այդ մոդերացիան, այդ հանդիպման կազմակերպելու պատասխանատվությունը վեապարը վերցրել է իր վրա։ Հիմա դուք միլիոն դոլարանոց հարց եք տվել, ինչն է պատճառը, այսպես ասեմ։ Չգիտեմ։ Ես կարծում եմ այդ պատճառը դուք երևի ինձանից ոչ ավելի քիչ սավալով ենթադրությունների վրա հենված կարող եք ես ասել։ Եթե մենք սենց հստակ 100%-ով իմանանք, թե պատճառը ինչն է, միգուցե մեր քայլերի մեջ ավելի նաև հաստիագրված քայլեր կձեռնարկենք հաղթահարելու համար։